Ես որ ես եմ, Յուրիկ, ես քեզ հետ այդքան դաժան չեմ վարվել։ Զգուշե նման բանից ասում կարող աթորից ընկնեմ։ Ես բոլոր իրավունքներն ունեի քթիցը բռնած քեզ սենց մանտալու։ Իհո, էդի իրավունքները որտեղ են, ասա մենք էլ օգտվենք դրանից։ Յուրիկ, դու թորանս առը նստել ես, շատ լավ իմանալով, թե այդ երեխեն ինչ է ինձ համար։ Հարգելի կարպիչ, մենք հավասար պայմաններում ենք, կարծեմ են մի թորցել քո մոտան, բայց ի տարբերություն քեզ, ես թորների մեջ տարբերություն չեմ դնում, ինձ համար կարևորը, որ երկու թորցել լավ լինեն։ Դու ֆրիկի անալիզների արդյունքները պիտի չկեղծեիր։ Էդ ինչի դու կարա իր պարզեր, որ տանոն Բալայանը ու թշնամի դարձնե իր Բալայաններին, ես չէի կարող, ես էլ արեցի, բայց ոչ քո նման այժանագին ձևով խախաղացի քո հետ։ Ես տանոյին քեզ հետ չեմ թշնամացրել, դու ջանք ու եռանդ չես խնայել տանոյին քեզ թշնամի դարձնելու համար, մանավանդ Սպարտակդ, Սպարտակդ ամեն ինչ արեց, որ վայելի տանոյի թշնամությունը։ Լսե, դու ջանք չես խնայել ընտանիքս քայքայելու համար, դու մի որդուս ձեռքով մյուսի գլուխն ես ուզեցել ուտել, իսկ իմարածը շատ չնչին բան է, որի համար չեմ զղջում։ Կզղջաս։ Դու աչտաս է, գնա ու տենց վախեցած ապրի, որտեղ դու չգիտես թե քո գլխին ինչ հարվածներ է թափվելու, ընդհանրապես ինչ է սպասում քեզ, դու կարող ես գիտեիր, որ ես խոտ էի ուտում, դու քո բոլոր հարազները պետք է մարզեիր։ Ոչ, սխալվում ես, պարոն կարպիչ, ես քեզ խնայեցի, որպեսզի վայելես այս կյանքը, բայց դու չէ, ես ոնց տեսնում եմ, դու այս կյանքից շատ ես դառը օգտվում։ Օ, շատ ես անկեղծանում, զգուշ, Յուրիկ։ Դու ես էլ զգուշանալու բան չունեմ, ջեպքիր, արդեն տեքվում եմ քո կողմը, գնա ու մտածիր, քեզ քցելու եմ ոտքիս տակ ու տրորեմ, փառք տուր Աստծուն, որ քո տղուն թշնամի չսարքեցի քեզ, բայց էլի ուշ չէ իմացիր, կարող եմ վերադառնալ այդ մտքին ու անել։ Իմ ֆրիկն ինձ ընդունել է, ու դու ոչինչ էլ չես կարող անել։ Դու լսի, երբեք պետք չի հիմնվել ներկա պահի վրա, ու չենք կարող իմանալ, թե հաջորդ վարկյանին մեր հետ ինչ ա լինելու, իսկ հիմի վեր կացար, ստեղից ռադդ քաշեցի ու ես շենք էլ չմտնես, ես թողողը չի լինելու։ Ընտանեկան ողբերգությունից լրիվ գլուխդ կորցրել ես, ցնդել ես, ցնորվել ես, ցնդել ես, Յուրիկ, ցնդել ես! Մայ տենց քեսպեսների երեսին պտի շպրտես իրանց ով լինելը։ Ասի Սպարտակիս տանոյի հարցնուց եմ, քեզ ոտքերիս տակ եմ առնելու, ջեպքիր, կցելու եմ ոտքերիս տակ մատաղան եմ։